Ունենք հերախոսազանգ, լսում ենք ձեզ, հարգելի հեռուստադիտող։ Ալո։ Այո։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի հեղիներ, շնորհավորում եմ բոլոր ձեր ադամանդներին եւ Սուրբ Վալենտինի տորվա արխիվ։ Կարելի է Տիգրան Կարապետյանին։ Խնդրեմ, համեցեք։ Ալո, բարի երեկո ձեզ, Տիգրան Կարապետյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, Աստծո փառքով։ Դուք շատ բարի գործ եք կատարում մեր հայ ազգի երեխաների համար։ Աստված տա, որ ձեր բարի գործը շարունակվի ընդմիշտ։ Ես ուզում եմ ձեզ մեկ հարց տալ, եթե կարելի է։ Համեցեք։ Ուրեմն Հովակիմյան Սոնայի մայրիկն եմ ես։ Իմ աղջիկը մասնակցել է Մալայթե Սեբաստիայով երկրորդ փուլում, Աստղի կոչում ունի։ Եթե կարելի է, խնդրում եմ, մեկ անգամ էլ եմ ուզում աղջիկս մասնակցի ձեզ մոտ։ Եթե նվաճում ունենա, կլնի, եթե նույն աստղը պետք է ստանա, իմաստ չունի։ Աստղը ինքը գիտեք արդեն ունի, ուզում է, նվաճում ունի, մեծ նվաճում։ Դե մենք պետք է ստուգենք, կգա մեր մոտ, եկեք բերեք իրեն, մեր աղջիկերքը կստուգեն, եթե… Իսկ երբ կարող են գա ձեզ մոտ… Երբ ցանկանաք։ Երբ ցանկանաք, շնորհակալություն ձեզ, բարի գիշեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հեռախոսազանգի համար, Լուսինե Մելքոնյանը Երևան քաղաքից ներկայանում է ձեզ, ինչ երգով։ Կատարեմ Համլետ Սատուրյանի հեղինական երգերից «Դու զինվոր ես»։ See you.
ինչ կասեք, կասեք